sube taco los dos temas. Sube taco los dos temas. Ստեփան Ավանի Ստեփան Շահումյանի տուն թանգարանում մշակույթի նախարար Արմեն Ամիրյանին ավանդական պարով աղուհացով դիմավորեցին ու շտապեցին ծանոթացնել շենքային վատ պայմաններին։ Մշակույթի նախարարության ենթակայության տակ գործող այս թանգարանի շենքում գործում է նաև քաղաքի մշակույթի և ժամանցի կենտրոնը, որի գործունեության համար նախարարությունը տարեկան 33 միլիոն դրամ է հատկացնում։ Այդ գումարը բավարարում է աշխատավարձերին և ընթացիկ ծախսերին, իսկ շենքային պայմանների բարելավման, ջեռուսման համակարգի տեղադրման և տանիքի նորոգման համար նախահաշվով առաջարկ է մոտ 150 միլիոն դրամ։ Եթե լավ ծրագիր չլինի, մենք անպայման կօգնենք, կաջակցենք ծրագիրը ավելի ամբողջական դարձնելու համար և այդ բովանդակության համար կփորձենք փնտրել գտնել միջոցներ։ Նախարարությունը այժմ վերանորոգման համար գումար չի տա, ավելին նախարար Ամիրյանը կառույցի տնօրենին հանձնարարեց ծեղ ժամկետներում կազմել զարգացման հստակ ծրագիր և ներկայացնել նախարարություն։ Բացի սա, 19,000 բնակչություն ունեցող քաղաքում մշակութային կրթություն տալ ոչ թե 35, այլ մի քանի 1000 սանի։ Թերևս սա մեր բոլորի բաց թողումն է, պետք է խոստովանել, չամաչել խոստովանելուց և փորձել գտնել լուծումներ։ Պետք է շեշտը դնել այսօրվա նոր տեխնոլոգիաների զարգացման վրա, օրինակ Թումոյի հետ աշխատելով, գուցե պետք է շեշտը դնել շախմատի խմբակների ավելացման վրա, ես չգիտեմ, պետք է մտածել, ունենալ բովանդակություն, իսկ բովանդակությունն իր հերթին արդեն կհուշի, թե ինչպես պետք է նորոգել տանիքը, ինչպես ջերուցել շենքը, նրանք երկրորդական բաներ են, պետք է փորձենք մշակույթը ճիշտ ներկայացնել և ճիշտ հանրահռչակել։ Իսկ ճիշտ հանրահռչակելու դեպքում մշակույթը կարողանում է ստեղծել նաև հավելյալ արժեք, այսինքն կապիտալիզացիա, հենց ինչի մասին որ մենք խոսում ենք, հենց դա է, որ մշակույթը պետք է ստեղծի հավելյալ արժեք։ Հավելյալ արժեք ստեղծելով մշակույթը առավել քան հանրահռչակվում է։ Հաջորդ Իվամիրյանը այցելել է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան 86-ամյա դրամատիկական թատրոն, որտեղ նրան դիմավորեցին նորանշանակ տնօրեն Ագնես Աշանազարյանը և թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շահվերդյանը։ Այստեղ ևս նախարարությունից աջակցություն են ակնկալում, մասնավորապես ցանկանում են նորից հանդես գալ աշնանարև ներկայացումով և նվիրել այն Մաթևոսյանի 80-ամյակին։ Միջոցներ են պետք նաև աբելյանական փառատոնի անցկացման համար, ավելի ուշ ցանկանում են միջոցառում կազմակերպել Հովհաննես Թումանյանի 150-ամյակին նվիրված։ Ըստ Շահվերդյանի, երեք դերասան էլ արժանի է վաստակավոր արտիստի կոչում ստանալուն։ Մեկ խոսքով, ինչպես թատրոնում են ասում, մի փոքր աջակցություն են ուզում։ Խնդրում ենք մի քիչ այս կամ օգնություն։ Իմացեք, որ մենք ընկերներ և բարեկամներ ենք, և մենք ուզում ենք, որ միմյանց կողքի կանգնելով, միմյանց ցավն ու դժվարությունը իմանալով և ձեռք մեկնելով, չեզոք հասնենք բոլոր այն պրոբլեմները, որոնք կարող են մեզ խանգարել մեր երազը իրականություն դարձնելու։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ Ագնեսային, շնորհավորում եմ բոլորիս և մաղթում մեզ բարի երթ դեպի նոր ներկայացումներ փոքր բյուջեներով։ Մեր թատրոնին կան արժանի դերասաններ, ովքեր վաղուց պետք է վաստակավոր արտիստի կոչումը ունենային, և ես խնդրեցի այդ հարցում նույնպես մեր նկատմամբ լինել բարեհաճ։ Եվ բազմաթիվ այլ հարցեր, ես շատ ուրախ եմ, որ նախարարը եկավ մեզ մոտ, սա արդեն նրա երկրորդ այցն է, իդեպ երբ նա նշանակվեց նախարար, երկու օր հետո այնպես ստացվեց, որ նա եղավ Աբելյանի անվան թատրոնում։ Ես տեսա հրաշալի ներդաշնակություն և գեղարվեստական ղեկավարի և տնօրենի և կոլեկտիվի միջև, իսկ սա ամենաոգևորիչն է։ Եվ իհարկե նաև աշխատելու, ապագան կառուցելու և ապագայի ծրագրերը կառուցելու միտումներ տեսա և կոլեկտիվի մոտ և գեղարվեստական ղեկավարի և տնօրենի։ Սա շատ ոգևորող է և համոզված եմ, որ մոտ ապագայում մենք Աբելյանի թատրոնի այն բարի ավանդույթները, որ թատրոնը կարողացել է ձևավորել մեր իրականության մեջ, մեր մշակութային կյանքում, մենք վերստին կվերահաստատենք այդ բարի ավանդույթները և կփորձենք ձևավորել նոր մշակույթ քաղաքում արդեն, համայնքում,
թեպետ այո շատ սիրելի է թատրոնը իր ներկայացումներով, բայց կարծում եմ, որ պետք է մեծացնել այցելությունների քանակը, շատացնել ներկայացումները, նոր բեմադրություններ եւ այդ բեմադրությունները ոչ միայն ներկայացնել Վանաձորում, այլ նաեւ տանել դուրս հանրապետության այլ քաղաքներ, ինչու՞ չէ նաեւ հայաշատ գաղթօջախներ։ Նախարարը Վանաձոր էր այցելել նաև 2 ամիս առաջ։ Այն ժամանակ մի խումբ երիտասարդներ դիմել էին Վանաձորում գրադարան թեյարան հիմնելու համար աջակցություն ստանալու խնդրանքով։ Նախարարը խոստացել էր, որ եթե երիտասարդները իրենց բաժին գործ անեն, ինքան պայման կաջակցի։ Տուն սրճարանի համար արդեն տարածքը կա, Ամիրյանը 300 000 դրամ ներդրում կատարեց ու խոստացավ աջակցել համապատասխան գրականության ձեռք բերելուն։ Ես առանձնապես որպես Արմեն ձեզ 300 000 դրամ փող եմ տալիս։ Հա, 300 000 դրամ ես ձեզ բաղը փող եմ ուղարկում։ Մենք մարտի 8-ին բացում ենք։ Պայմանավորվեցին։ Ես 800 դոլարը արեց 300 000։ Ձեր բաղը։ Համոզված եմ, որ շատ մոտ ապագայում, ինչպես մենք պայմանավորվեցինք մարտի 8-ին, մենք Վանաձորում կունենանք առաջին գրախանութ սրճարանը, որը անշուշտ մրցակցային պայմաններում նաև պետք է կարողանա հաղթող գտնվել մեր իրականության մեջ, եւ համոզված եմ, որ այն ոգևորությունը, որ երիտասարդները ունեն, այն երազը, որ ունեն իրենք, շատ լավ աշխատելով կարող են իրականում իրականություն դարձնել։ Մեր մոտ երևի եթե ոչ միակ են քիչ տեղից մեկն է նելի, որտեղ դրսում են ծխում, հա ներսում չեն ծխում, որպեսզի չխանգարեն մնացած հաճախորդներին, ծխող հաճախորդները։ Հետո ուզում ենք նաև ուրիշ մշակույթ բերենք Վանաձոր, որտեղ մարդ կարող գալ, իր աշխատանքը co-working տարածքն է, որտեղ կարող են գալ աշխատել նոթբուքով։ Ավելի շուտ ենք հանդիպել նախարարի հետ, ասելենք, որ այսպիսի գաղափար կա, եւ նա ասել էր, որ երբ որ տարածք ունենանք ու արդեն կսկսենք աշխատանքները, անպայման ինքը եւս մի անգամ մեզ հյուր կգա։ Ինչպես խոստացել ենք, ինքն էր խոստացել, մենք արդեն ունենք տարածք, հրավիրեցինք նրան։ Նա, մենք ունենք աբոնեմենտային, հա, ներդրումային փաթեթներ, նա առաջին ներդրումը ինքը արեց, դրանով խրախուսելով մնացած ներդրողներին, այսինքն եթե ուրիշ մարդիկ էլ ցանկանան ներդնել, մենք շատ ճկուն համակարգում ենք, ըստ որի կարող են 1 ամիս կամ մի տարի կամ զեղչային համակարգով օգտվել մեր ծառայություններից։ Ամիրյանին սպասում են նաև Լոռու մարզային գրադարանում, նախարարության ենթակայության տակ գործող այս հիմնարկն էլ տանիքի և մանկական բաժանմունքի հիմնանորոգման խնդիր ունի։ Նախարարշավ տանիքի համար մոտ 1 միլիոն դրամ է հարկավոր, որը նախարարությունը ապրիլին կհատկացնի։ Ինչքան ժամանակում կնորոգեք։ Միշապատում, կրիշի, հետո կանցնեմ ներքին աշխատանքները։ Սարկը չորոնում։ Դե, դրամար եմ ասում, ապրիլի կեսին միատ հասկանանք գումարը տանք, մինչև բույք մատերիալը բանը ձեռք բերեք, հա, ամբողջը, նյութերը գնեք, հասկանանք, թե ոնց ենք անում։ Իսկ մանկական բաժանմունքի համար կփորձեն գտնել ներդրողներ, որոնց կառաջարկեն տարածքը օգտագործել նաև որպես մանկական գրախանութ, ժամանցի վայր, մանկական կինոթատրոն։ Հանեք էս ամեն ինչ ստերիտ, էս պատը սարքիք էկրանը, բերեք նաև լավ պրոյեկտոր դրեք, մենք ձեզ ինչով աջակցենք, մուլտիկներ տանք, կինոներ տանք, մանկական, եկեք ամեն ինչ տանք, երեխեքի համար կինոթատրոն սարքիք, կինո սեանսներ արեք, դուրս եկավ, Գիգորը ցույց տվեցի, Թումանյան, ես տեսա, հիշեցի, գիրքը ասա, էսա տղա ջան, վերցու կարդա, էսա գիրքն է, զուգակցեք իրար այդ ամեն ինչը, կինոթատրոնի թատրոնը, կրթությունը, ուսումը, ամեն բան զուգակցեք, կենտրոնում պահեք գիրքը, մի հատ մտածեք ծրագիր սարքեք եկեք։ Այսօր ամենակարևորը, որ այցելեց մանկական գրադարան, որտեղ որ շատ բազում հարցեր կան, եւ մեզ խոստացավ, որ այս հարցը օգնի, սա մեր քաղաքի համար շատ կարևոր օջախ է, մեր փոքրիկների համար շատ կարևոր օջախ է։ Արմեն Ամիրյանը այցի ավարտին իր և տիկնոջ անունից գրքեր նվիրեց մարզային գրադարանին, սա նորանշանակ նախարարի երկրորդ աշխատանքային այցն էր Լոռու մարզ։ Բաշե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան, Վանաձոր։